մնացած կազմակերպությունների համար, ովքեր որ իրենց փորձականություններում կօգտագործեն հոգեմետ կամ հոգենոր գործունյութեր, պարտադիր պահանջ է դրված լիցենզավորման։ Նշեմ, որ այս երկրորդ մասից ըստ էության դուրս էր մնացել մեկ պոակ Գիտությունների ազգային ակադեմիայի փորձականությունների ազգային բյուրոն, որը ևս պոակ է, և ստացվում էր խտրական մոտեցում նախարարության և արտադրության ենթակայության տակ գործող պոակներին բացառություններ դրված լիցենզավորման պայմանի, իսկ Գիտությունների ազգային ակադեմիայի փորձականությունների ազգային բյուրոն պետք է լիցենզավորվեր, և նախագծով առաջարկվում է, որ այս 31 ու 2 հոդվածի երկրորդ մասում բացառությունների մեջ ավելացվի Գիտությունների ազգային ակադեմիայի փորձականությունների ազգային բյուրոն ևս։